հիշել եւ հիշեցնել։ Մեր կյանքեն ամբաժան մնաց։ Անտրիասի մեջ մեր նահատակներու ոգեղեն ներկայության դիմաց մենք մեր ժողովրդին միշտ հիշեցուցին, թե պետք չէ մոռնալ մեր նահատակները, որոնք ինգան սրբազան նպատակի ճամփուն վրա։ Եվ ինչպես ասի, մենք նաև հիշեցուցինք աշխարհին, որ 1.5 միլիոն զոհ տված են, ցեղասպանություն մկատարված է մեր ժողովրդին դեմ։ Հիշեցուցինք մեր նահատակներուն արդար գտագը, այլ խոսքով պահանջեցինք մեր բռնապարված իրավունքները ցեղասպան Թուրքիային եւ ամբողջ աշխարհին։ Եվ պիտի շարունակենք մեր այս պայքարը։ Մեր ժողովրդի բոլոր զավակները, մեր կազմակերպությունները, մանավանդ այս սիրեն ներս մեր հայ թադի մարմինները կարևոր փորձ կատարեցին։ Եվ այստեղ ես կուզեմ հատուկ կերպով հիշել Միացյալ Նահանգներու հայ թադի մարմինները, բոլոր նահանգներու մեջ, Վաշինգտոնեն սկսյալ, որոնք անցնող դարիներու ընթացքին սկանչելի խորց կատարեցին, հիշեցնելով իրենց շրջապատին, թե հայ թադը արդարության թադ է, եւ Ամերիկայի կառավարությունը եւ աշխարհի բոլոր ազգերը, որոնք կհավատան արդարության, պետք է լավ արդարության կողքին, հայ թադի կողքին։ Եվ ինչպես ասի, մենք պիտի շարունակենք այս պայքարը հիշելով, հիշեցնելով եւ պահանջելով։ Պահանջելով մեր ժողովրդին իրավունքները, ցեղասպանութենեն պահանջելով հադուցում մեր ժողովրդի արդար իրավունքներով։ Ահա վասիք սիրելիներ, մենք այստեղ Մոնտեվելլոյի այս հուշագոտողին դիմաց կանգնած պետք է վերանորոգենք մեր ժողովրդի հավաքական պայքարը, հալելու այն նվիրական ճանապարհեն, որ մեր նահատակներուն ճանապարհն է եւ մեր ազգին ճանապարհն է։ Մեր նահատակներուն կտագին հավատարմությամբ հետեւաբար վերանորոգված մենք պիտի շարունակենք մեր ժողովրդի պայքարը։